Սուրեն Պապիկյանը հեռախոսազրույց է ունեցել Սերգեյ Շոյգուի հետ։ Սեպտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի Պաշտպանական Գերատեսչության ղեկավարը ռուս գործընկերոջն է ներկայացրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը։ Սուրեն Պապիկյանը ու Սերգեյ Շոյգուն պայմանավորվածություն են ձեռք բերել անհրաժեշտ քայլեր ձեռնարկել իրադրության կայունացման ուղղությամբ։ Քիչ անց Հայաստանի Հանրապետության ԱԺ-ն հայտարարություն կընդունի ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ։ Արտուր Հովանեսյան, ԿՊԱ-ական պատգամավոր Արտուր Հովանեսյանի գրառումը։ Քիչ անց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կընդունի հայտարարություն Ադրբեջանի ագրեսիայի վերաբերյալ։ 11:00-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդես կգա ելույթով ԱԺ-ում։ Կոչ ենք անում քաղաքական ուժերին և մեր հայրենակիցներին մի կողմ դնել բոլոր տարաձայնությունները և լինել միասնական հանուն մեր պետականության և հայ ժողովրդի։ Իրադրությունը շարունակում է ծայրահեղ լարված մնալ։ Հայաստանի Հանրապետության ՊՆ ժամը 4:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է ծայրահեղ լարված մնալ։ Հակառակորդը շարունակում է կիրառել ականանետեր, հրետանիներ, ԱԹՍ-ներ և խոշոր տրամաչափի զինատեսակներ։ Քիչ առաջ հայտարարեց ՊՆ մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը։ Որոշ ուղություններով ադրբեջանական սորաբաժանումները ձեռնարկել են դիրքային առաջ խաղացման գործողություններ, հայտնեց Թորոսյանը։ Երանի այն օրվան, երբ կրկին կվերադառնանք այդ և այլ բռնազավթած տարածքներ։ Ոսկանյան, իրանագետ Վարդան Ոսկանյանի գրառումը։ Հեռվում թիկունքումս թշնամական ժամանակավոր բռնազավթման մեջ գտնվող Գորիս Կապան ավտոճանապարհի Որոտանի հատվածի և Հարակից լեռների Հայաստանի սրբազան տարածքն է։ Երանի այն օրվան, երբ կրկին կվերադառնանք մեր հայրենիքի այդ և այլ բռնազավթված տարածքներ, ապացուցելու, որ մենք որպես ազգ և պետություն այս չքնաղ լեռնաշխարհի տերերն ենք, այլ ոչ թե նրա ապաշնոր զավակները, արժանի գալիք սերունդների նզովքին։ Գլխավոր դատախազությունը համաձայն չէ, որ Սուրմալու առևտրի կենտրոնի փոխտոնորենը մնա ազատության մեջ։ Նրան ազատ արձակելու առաջին ատյանի դատարանի որոշումը բողոքարկել են։ Մոտ 3 շաբաթ առաջ առևտրի կենտրոնում տեղի ունեցած հրդեհն ու դրան հաջորդած հուժկու պայթյունը առնվազն 16 մարդու կյանք խլեց։ Այսօր դեռ 4 հոգու է մեղադրանք առաջադրվել, նրանցից 3-ը կալանավորված են, 4-ը փոխտնօրենն էր, բայց դատարանը համարել է, որ նրան կալանավորելու հիմնավոր կասկած չկա ու մերժել է դատախազի միջնորդությունը։ Դատախազությունն է դատարանի այս որոշումն անհիմն համարել ու 3 արդեն վերաքննիչ բողոք ներկայացրել։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը ազատության հետ զրույցում ասաց. «Դատախազությունը գտնում է, որ կան բավարար փաստական տվյալներ, որոնք վկայում են առնվազն տվյալ անձի տվյալ հանցավոր արարքը կատարելու առնչությունը»։ Միջնորդությունը ներկայացնելու պահին այդ հանցավոր արարքներին տվյալ անձի առնչության վերաբերյալ առկա են եղել բավարար տվյալներ։ Դատախազությունը հիմքեր ունի ենթադրելու, որ փոխտնօրենն ազատության մեջ մնալով կարող է ազդել գործի օբյեկտիվ քննության վրա։ Կապ հաստատեցինք Սուրմալուի փոխտնօրեն Վարդան Մանուկյանի հետ հասկանալու, թե արդյոք ինքն է ազատ արձակված մեղադրյալը։ Հրաժարվեց հարցազրույցից, միայն հաստատեց, որ հարցաքննվել է։ Մեղադրյալի կարգավիճակ ունեցող մյուս 3 անձանցից 2-ն արդեն մոխրացած պահեսն էին շահագործում, 1-ը վարձակալն է, նրանց անուններն իրավապահները չեն հայտնում։ Դեպքից 20 օր անց դեռ չի հարցաքննվել տոնավաճառի սեփականատերը։ Պարզ չէ նաև հարցաքննվել է արդյոք շուկայում ավելի վաղ ակահրդեհային ու անվտանգության կանոնների տասնյակ խախտումներ արձանագրած տեսչական մարմին ղեկավարը։ Չնայած հայտնաբերված բազմաթիվ խախտումներին, տեսչականն այդպես էլ վերստուգում չէր անցկացրել, որ պարզի խախտումները վերացվել են։ Ով կլինի Երևանի 14-րդ քաղաքապետը, ընտրություններից 1 տարի առաջ արդեն իրարանցում է։ Իշխող ուժի քաղաքապետի թեկնածուն Տիգրան Ավինյանը հնարավոր է հենց վաղը առանձնասենյակ ստանա Արգիշտի 1 հասցեում։ Ավականու հերթական նիստի օրակարգում է նրա քաղաքապետի տեղակալ նշանակվելու հարցը։ Մյուս աշնանն էլ կընտրվի քաղաքապետ, դրանում նրա կուսակից Ալեն Սիմոնյանը չի կասկածում, ես վստահ եմ, որ մեր թեկնածուն հաղթելու է։ Ազնիվ անկեղծ արդար, սովորական հանճար, Հայաստանի Եվրոպական կուսակցության համանախագահ Տիգրան Խզմալյանն այսպես է անոնսել
Քաղաքապետի իրենց տեկնածուի անունը Ռուբեն Հախվերդյան։ Պետք է մեկը, որ քաղաքային տնտեսությունից հասկանում է, քաղաքային տնտեսությունից ես չեմ հասկանում ոչ մի բան, իրանք որտեղից հասկանան։ Ասում է Հախվերդյանը շարունակելով, թե ինքը ոչ թե քաղաքապետ է ուզում լինել, այլ պրոֆեսիոնալ քաղաքապետի խորհրդատու։ Նրան դուր չեն գալիս ոչ հին գողականները, ոչ նոր դեղնակտուցները։ Կարծում է, որ քաղաքը բնապահպանական աղետի մեջ է և խեղդված է բարձրահարկերի մեջ։ Նաև Երևանյան երգերով հայտնի երգիչը վստահ է, որ կարող է խորհրդատուի դերում էլ ապստամբություն բարձրացնել քաղաքի կառավարական համակարգում։ Ինչ որ մեկը պտի ասի, ոչ, ինչ որ մեկը պտի ասի, որ սա այլանդակություն այի պաշտոն է, ես կուզենայի այն մարդը, որը ղեկավարելու այս քաղաքը, մի քիչ ինձ լսեր և ասեր ոչ ու չվախենար և փող չվերցներ։ Իմ աշխատանքն ավելի կարևոր է, քան քաղաքապետին է, ասում է երգիչը և կրկնում իր թեկնածությունը պարզապես թեստ է։ Ինձ համար շատ կարևոր էր այդ սկանդալը սարքել, որպեսի մարդիկ արթնանան ու հասկանան, թե ում են ընտրում։ Ընդդիմությունը Երևանի ավականու ընտրություններում մասնակցության ու թեկնածուի մասին առայժմ ոչինչ չի հայտարարել։ Նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը վերադարձի ցանկություն ունի, այս հարցին պատասխանելու է առաջիկայում բեմից քաղաքացիական պայմանագիր, եվրոպական կուսակցություն և ուժը հայրենյաց քաղաքական այս երեք միավորներն առայժմ Երևանյան ավականու հավակնորդները քաղաքապետերի իրենց թեկնածուներն ունեն։ Կուսակցությունը ինձ է առաջադրել որպես Երևանի քաղաքապետի թեկնածու, օրերս հայտարարել էր գործարար Տիգրան Արզախանցյանի քինը, ազգությամբ ռուս Նատալիա Ռոտենբերգը։ Նրա առաջին հանդիսավոր ելույթը հայերենով համացանցում քննարկումների առիթ դարձավ, բայց Ռոտենբերգն անդրդվելի է, տվեք ինձ մի քիչ ժամանակ և Նատալիա Սերգեևնան կխոսի հայերեն։ Հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, տեղյակեք, որ այս գիշեր ադրբեջանական զորքերը մի քանի ուղությամբ կրակ են բացել Հայաստանի Հանրապետության ուղությամբ, մենք ունենք նաև զոհեր և վիրավորներ, նախ և առաջ առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհվածների հիշատակը։ Տեղյակեք, որ մենք ունենք հաստատված օրակարգ, բայց ես տեղեկացնեմ, որ թե քվեարկությունները, թե օրակարգը կքննարկենք ավելի ուշ, այժմ 1-2 բառով ես կանրադառնամ իրավիճակին, ուզեմ նախ և առաջ ասել, որ ստեղծված իրավիճակում մենք թե մեր ժողովուրդը, թե մեր քաղաքական ուժերը պետք է լինենք մաքսիմալ միասնական։ Այս իրավիճակում մենք չենք կարող քաղաքական տարաձայնությունների և այլ տարաձայնություններին տեղ տալ, և նաև մեր համակաղաքացիներին եմ ուզում դիմել, որովից է ձևով խուճապի չմատնվել, մենք շատ բարդ իրավիճակում ենք գտնվում, և խնդրում եմ ձեզ որևից է ձևով թե ապատեղեկատվությանը, թե տարբեր տարածվող լուրերին տեղի չտալ, չտարածել դրանք և հետևել միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Տեղեկացնեմ նաև ձեզ, որ օգտվելով ազգային ժողովի նախագահի կանոնակարգ սահմանադրական օրենքում ամրագրված 98-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն ես ներկայացնելու եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարության նախագիծ ադրբեջանական հարձակման վերաբերյալ, և խնդրեմ իմ գործընկերոջը նաև Վլադիմիր Վարդանյանին, որպեսի ինձ հիմա չէ, պարոն Վարդանյան, որպեսի հայտարարության տեքստը ներկայացնի, որից հետո մենք այն կքննարկենք, նաև տեղեկացնեմ, որ ժամը 11-ին այստեղ կգա Հայաստանի Հանրապետության վարչապետը, որին դուք հնարավորություն կունենաք թե հարցեր ուղղել, թե վարչապետը նաև ելույթ կունենա և կներկայացնի այն իրավիճակը, որը կլինի այդ պահի դրությամբ։ Այժմ, պարոն Մինասյան, դուք ուզում եք վարման կարգով, խնդրեմ, եթե բան եք ավելացնելու ասեք, դրանից հետո պարոն Վարդանյանին հնարավորություն տանք ներկայացնի։ Արձանագրենք, որ ողջ գիշեր Հայաստան խմբակցությունը աշխատել է և գիշերը նաև մեր հայտարարությունը եղել խմբակցության, այսօր խմբակցությունը ազգային ժողովում է,
ես եւ խմբակցության ղեկավար պարոն Ուհանյանը այստեղ ենք, որպեսզի առաջադրենք այդ պահանջը, առաջարկը, որպեսզի ընթացիկ այս օրակարգերը մի կողմ մղվեն եւ քննարկվի ստեղծված իրադրությունը ու նաեւ այն անելիքները, որ մենք պետք է իբրև երկիր, իբրև պետություն իրականացնենք, ինչպես նաև քննարկման և մաքսիմալ բաց ու ոչ ժամկետային սահմանափակմամբ քննարկման ենթարկենք ստեղծված իրավիճակի հանգեցնող գործողությունները, այդու նաև իշխանության պատասխանատվությունը, այն կեղծ օրակարգը խաղաղասիրական, որ հանգեցրեց այս ամենին, և շատ լավ կլինի, որ մենք նաև աշխատում ենք հիմա հայտարարության նախագծի վրա նույնպես, և առաջիկայում այդ հայտարարությունը նույնպես կառաջարկենք, որպեսզի կարողանանք լիարժեք ազգային ժողովի ամբիոնը օգտագործել բաց հրապարակային անկեղծ քննարկումներ իրականացնելու և բոլորի պատասխանատվությունն ու անելիքները ֆիքսելու ուղղությամբ։ Այո, զորակցությունը մեր զինված ուժերին մենք գիշերը մեր հայտարարությամբ արտահայտել ենք, և այսօր էլ, այս պահին էլ, ինչպես որ նախկինում ամրագրել ենք, մեր օրակարգային հարցն է եղել, մեր երկրի, մեր պետականության կարևորագույն օրակարգային հարցն է, հատկապես հիմա, մեր պահանջ առաջարկը ուժի մեջ է։